Բարի երեկո Արցախի հանրային հեռուստատեսության եթերում լողակառավարության աշխատակազմի հետադարձ կապ ծրագիրն է։ Առաջկա րոպեների ընթացքում խոսելու ենք այն ամենի մասին, ինչը հանրային հնչեղություն ուներ անցած ժամանակա ընթացքում և ներկայացնելու են գործադիր իշխանության արձագանքն ու մոտեցումները։ Նոր ուսումնականում Շուշիում բացվեց Եզնիկ Մոյզյան արհեստագործական ուսումնարանը։ Ստեղծվել է նաև ուսումնարանի հոգաբարձուների խորհուրդ, որի նախագահ է ընտրվել Արցախի կառավարության ղեկավար Արայիկ Հարությունյանը։ Արդեն հայտնի են գյուղական բնակավայրերում բնակարանաշինության պետական աջակցության ծրագրի առաջին շահառուները։ Սեպտեմբերի 8-ին կնքվել են առաջին 18 պայմանագրերը։ 2016 թվականի հունվարի 1-ից հայրենական մեծ պատերազմի վետերաններին տրվող ամենամսյա պատվո վճարի չափը կազմելու է 50,000 դրամ։ Այդ մասին որոշումն ընդունվել է կառավարության սեպտեմբերի 25-ի նիստում։ ԼՂՀ կառավարությունը որոշում է ընդունել, որի համաձայն ընթացիկ տարվա հուլիսի 1-ից 2,000 դրամով ավելանալու է զինվորական կենսաթոշակը հաշվարկելու համար կիրառվող հիմնական կենսաթոշակի չափը, հասնելով 16,000 դրամի, իսկ 200 դրամով զինվորական ծառայության ստաժի 1 տարվա արժեքը, դառնալով 1,500 դրամ։ Սեպտեմբերի 25-ին գյուղատնտեսության և այլ ոլորտների պատասխանատուների և շրջվարչակազմերի ղեկավարների մասնակցությամբ վարչապետ Արայիկ Հարությունյանի մոտ տեղի է ունեցել խորհրդակցություն, որի ժամանակ քննարկվել են աշնանացանի և Բերքի տոնի կազմակերպման աշխատանքները։ Թվականի հոկտեմբերի 1-ից ԼՂՀ կառավարության որոշմամբ արգելվել է հանրապետության տարածքում դրոշմապիտակներով չդրոշմավորված մի շարք ապրանքների իրացումը, որոնք պատկանում են վիտամին, դեղ, պատվաստանյութ, կոսմետիկա, օճառ, օծանելիք ապրանքախմբերի։ Այս հոյերին գյուղացիների և հողագործությամբ զբաղվողների համար թեր շրջան է, սկսվել են աշնային գյուղատնտեսական աշխատանքները։ Մեր նախորդ թվարկումներից մեկում գյուղատնտեսության նախարար Արամ Մխոյանն ասաց, որ հնարավոր է պետական աջակցության հարցում ինչ-ինչ մոտեցումներ փոխվեն։ Այսօր հետադարձ կապի հյուրը գյուղատնտեսության նախարարն է, խոսելու ենք ինչպես մեկնարկած աշխատանքների, այնպես էլ պետական աջակցության և ընդհանրապես գյուղատնտեսությունում պետական քաղաքականության մասին։ Բարև ձեզ, պարոն Մխոյան։ Բարև ձեզ։ Սկսենք նրանից, որ 2014 թվականի աշնանացանի բերքհավաքը բավականին բարձր ցուցանիշներով ավարտեցինք, աշնանացանից հավաքել ենք մոտ 117,000 տոննա հատիկ, բերքատվությունը հեկտարից ավելի քան 26.5 ցենտներ էր, աննախադեպ ցուցանիշը վերջին տարիների համար, քիչ էր նաև ցանված տարածքի մակերեսը։ Այսպիսի աննախադեպ ցուցանիշների պատճառը որն էր, պարզապես բարեհաջող էին հանգամանքները, թե ինչ-ինչ քաղաքականության հետևանք էր սա։ Պետք է ասեմ, որ իսկապես տարին բարենպաստ էր և ստացանք բարձր բերք, աննախադեպ բերք, որովհետև այսպիսի ցուցանիշներ երևի շատ երկար տարիներ մեր չենք արձանագրել։ Բայց պետք է խոստովանենք, որ միայն բնակլիմայական պայմանները դեռ բարձր բերքի երաշխիք չեն։ Եվ բացեմ փակագծերը, թե սա վերջապես ինչի արդյունք էր։ 5-6 տարի առաջ մենք ձեռնամուխ եղանք գյուղատնտեսության ոլորտում, հատկապես հացատիկային մշակաբույսերի առումով վարել նոր քաղաքականություն։ Այսինքն մենք սկսեցինք ինտենսիվ ագրոտեխնիկական կանոններին համապատասխան ուրեմն մշակություն։ Եվ այս 5 տարիների կատարված աշխատանքի արդյունքն էր սա։ Այսօր արդեն աշնան գյուղատնտեսական աշխատանքներն են մեկնարկել։ Արդյոք այս տարի նախարարությունը հետևելու է, որ անվեն ինչ կատարվի ագրոժամկետներում, կամ մշակված ինչ-որ քաղաքականություն աշնանային գյուղատնտեսական աշխատանքները կազմակերպելու համար, թե ամեն ինչ թողնելու են հողագործների գիտակցությանն ու կամեցողությանը։ Մենք կամաց-կամաց պետք է ընտելանանք, որ ցանկերը պետք է կատարել աշնանը։ Հանգարող հանգամանքը օգնությունների, սուբսիդիաների, այդ ուշացման հանգամանքն է։ Դրա համար ես խորհուրդ եմ տալիս բոլոր օգտագործողներին չսպասել այդ սուբսիդիաներին, սկսել աշխատանքը, կատարել աշխատանքը, իսկ եթե կլնի այդ սուբսիդիաները, էլի կտանք, էլի թող վերցնեն, բայց թող աշխատանքները կատարեն իրենց միջոցներով, որը ես համոզված եմ շատերի մոտ իսկապես արկա է, թող կատարեն, չուշացնեն, հետո կստանան այդ սուբսիդիաները։ Հետո կստանան։ Մեր նախորդ զրույցներից մեկում ասել եք, որ
կողմնակից եք ինչ-ինչ մոտեցումներ այդ հարցում փոխելուն։ Հիմա եկել է պահը, հողագործները այսպես թե այնպես սպասում են այդ աջակցությանը։ Կա արդեն կարգը, որի համաձայն տրվելու են դրանք, տրվելու են ընդհանրապես արդյոք։ Պետք է խոստովանեմ, որ այս տարի նույնպես շարունակելու ենք այն գործընթացների մի մասը, որը որ եղել են անցյալ տարիներին։ Իմ կարծիքը այսպես է։ Ես ընդհանրապես դեմ եմ բոլոր առումներով օգնություններին։ Եթե հիշում ենք չինական ասացվածքը, այնտեղ ասվում էր, պետք չի տալ, մարդուն պետք չի տալ ձուկ, նրան պետք է սովորեցնել ձկնորսություն, կարդ տալ։ Ես կողմնակից եմ, որ այդ օգնությունների փոխարեն տրվող, ասենք, 20 դրամ, 50 դրամ, ինչ-որ վառելիքի, սերմի համար սուբսիդիաների փոխարեն նրան սովորացնել ճիշտ գրագետ հողի հետ վարվելու այդ կանոնները։ Դա մի բան է, որը որ մենք ունենք և կարող ենք տալ առանց որևէ վճարի։ Ձեր ասածը, բայց դեռ ապագայի հարց է, այս տարի հողագործը ինչ կարող է ակնկալել։ Այս տարի, ինչպես մյուս տարիներին, մենք օգտագործողներին օգնելու ենք, ուրեմն, վառելիքի արդյունքում, վառելիքի գնի մի մասը 100 դրամը սուբսիդավորվելու է պետության կողմից, սերմերի հարցում այսպիսի քաղաքականություն վարեցինք, որպեսզի անտեղի չերկարացնենք այդ պրոցեսը, անցած տարվա դրամադրվող 270 դրամի փոխարեն այս տարի որոշեցինք սերմի գինը չցնել 230 դրամ, որի 180 դրամը կտանք անխիկ, 80 դրամը բերքից հետո։ Մի քանի առօրյական հարցերի մասին էլ խոսենք, կապված այսօրերի աշխատանքների հետ, ու հետո հետ կդառնանք գյուղատնտեսական քաղաքականության հիմնախնդիրներին։ Աշնանային աշխատանքները տեխնիկապես ապահովված են արդյոք։ Իմ շրջայցերի ժամանակ շրջաներում ես նաև հարցրել եմ ներկաներին, օգտագործողներին, ունեք խնդիրներ տեխնիկայի հետ կապված։ Նրանց մեծ մասը, կարելի ասել 90%-ը, միանշանակ ասել են ոչ։ Իսկ 2-3 տարի առաջ հիմնական խնդիրը տեխնիկան էր։ Այնպես որ այս հարցը կարծես թե արդեն լուծված է կամ լուծվելու ճիշտ փուլում է։ Մեր հաջորդ հարցը Մարտունու Շրջանի այգեգործներից է, այդտեղ, բայց երևի թե կհետաքրքրվի շատ-շատերին, ովքեր հրդեհների եւ այլ աղետների պատճառով կորցրել են բերքը, իսկ այգեգործները նաեւ այգիների մի մասը, պետությունն ինչ-ինչ օժանդակություն ցուցաբերելու է այդ մարդկանց։ Իհարկե, ցավալի է, որ այս տարի մենք ունեցանք հրդեհի հետ կապված բազմաթիվ խնդիրներ, որոնց մի մասը, իհարկե, դա հենց այգետերերի օգտագործողների մեղքով է։ Իհարկե, պետությունը ուսումնասիրվում են բոլոր այդ, ուրեմն, դե հետևանքով տուժածների, ուրեմն, այգիները, ցանկատարածությունները, հանգամանքները, ինչի պատճառով, ում մեղքով, եւ եթե իսկապես լինեն այնպիսի այգեգործներ, օգտագործողներ, որոնց վնասը օբյեկտիվ պատճառներով են, կփորձենք ինչ-որ կերպ օժանդակել։ Բայց հարմար առի, թե ես պետք է ասեմ, որ այգեգործությամբ զբաղվելը կամ օգտագործությամբ զբաղվելը դա չի նշանակում միայն ունենալ այդ այգին կամ այդ ցանկատարությունը, պետք է նաև ճիշտ կազմակերպել շրջակայքի աշխատանքները, մաքրել մոլախոտերից, թույլ չտալ, որ այնտեղ ուրեմն մեծ քանակությամբ մոլախոտեր աճեն, որը որ հետո օրդեհի պատճառում պետք է դառնան։ Նաև այգեգործությամբ զբաղվողներին պետք է ասել, որ այգին ոչ միայն խաղող քաղելու համար է, նրա միջշարային տարածությունները մշակելու ուրեմն անհրաժեշտություն կա, պետք է հեռացնել մոլախոտը, որպեսզի եւ բերքը որակով լինի եւ շատ, այլ նաեւ հակարդեային կանոններից ելնելով պետք է նա դառնա անվտանգ։ Հիմնականում այգիների հրդեհը առաջացել են միջարային տարածություններում մոլախոտերի առկայության եւ չորանալուց հետո նրանցից հրդեհ առաջանալու հանգամանքով։ Մեր այս ամբողջ զրույցի ընթացքում մենք մի կողմից իրականությունն ենք փաստում, մյուս կողմից խոսում ենք ցանկալիի մասին, եւ այս ամենը ենթադրել է տալիս, որ այո,
կան պետական մոտեցումներ, բայց ում վերաբերում են այդ մոտեցումները, նրանք շարժվում են ինչ-որ այլ ճանապարհով. Երբ է վերջապես, այսպես ասած, գյուղատնտեսական քաղաքականությունը դառնալու հստակ, դառնալու նաև ինչ-որ տեղ պարտադիր նրանց համար, ովքեր դա պետք է իրագործեն, խոսքս գյուղացիների մասին է, պետական չինովնիկների մասին է, ու նաև ինչ-որ տեղ նաև սպառողներիս մասին է, ովքեր պետք է իմանանք, թե վերջի վերջում մեր պետությունում ինչ է արտադրվում և ինչը մենք կարող ենք ակնկալել, որ ոչ միայն էկոլոգիապես մաքուր է, այլ նաև մաչելի է մեր գրպանի համար։ Այս պահի դրությամբ գյուղատնտեսության նախարարության քաղաքականությունը այսպիսին է։ Մենք որդեգրել ենք հենց սկզբից գոտիները ձգելու և հնարավորինս էֆեկտիվ աշխատելու քաղաքականություն։ Ոչ միայն թղթի վրա գրելով այդ քաղաքականությունը, այլ կամ հեռուստատեսությամբ, թերթերով այդ մասին հրապարակելու, տեղեկացնելու, այլ կենդանի շփումով անձամբ գյուղացուն հողօգտագործողի կողքին հայտնվելով ժամանակ առ ժամանակ, նրան հուշել, տեղեկացնել, ինչպես կարելի է ճիշտ, գրագետ, քիչ ծախսերով, ավելի էֆեկտիվ ծախսերով ստանալ մեծ շահույթ, մեծ տնտեսական արդյունք, որի արդյունքում գյուղացին շահելու է, իսկ սպառողը կունենա որակյալ և ցածր արժեքով մթերք։ Հո, չի կարող նախարար Մխոյանը լինել ամեն գյուղում, զրուցել ամեն գյուղացու հետ, պետք են կադրեր, արդյոք փոխվելու է կադրային քաղաքականությունը գյուղատնտեսությունում։ Սա թերևս ամենա… Ես ավելի լավ է մի քիչ կլռեմ, հետո կշարունակեմ։ Ստիպված եմ լինել բոլոր շրջաներում, ստիպված եմ լինել բոլոր համայնքներում, ստիպված եմ լինել ինչքան հնարավոր է շատ օգտագործողների կողքին։ Փորձում եմ ավելի շատ լինել գյուղատնտես, թե նախարար։ Այո։ Փորձում եմ այս աշխատանքների մեջ ավելի շուտ ներգրավել գրագետ, գիտակ, մասնագետների։ Փորձում եմ։ Ուսում եմ, որ կստացվի։ Սա այն տարբերակն է, որտեղ շահում է և երկրի բյուջեն, և հողօգտագործողը և բնակիչը։ Մենք միշտ չէ, որ հնարավորություն ունենք շատ միջոցներ ծախսելով կամ շատ օգնություններ տալու գնով արտադրողականությունը բարձրացնել։ Այստեղ շատ միջոցներ պետք չեն, այստեղ պետք են նվիրյալներ, մասնագետներ, որոնք պատրաստ են, պատրաստակամ են իրենց գիտելիքները փոխանցել գյուղացուն։ Այս մարդիկ են պետք։ Շնորհակալություն զրույցի համար, ձեզ և ձեր կողմ հավաքված ու հավաքվելիք նվիրյալներին հաջողություն, իսկ մենք հուսանք, որ հաջորդ աշնանը արդեն հաշվելու ճտեր կունենանք։ Տաստված։ Հոկտեմբերի մեր երկրում մեկնարկվում է 2016 թվականի բյուջետային գործընթացը։ Սեպտեմբերի 25-ին տեղի ունեցած կառավարության նիստում, երբ քննարկվում էր առաջկա Եռամիայի միջնաժամկետ ծախսային ծրագիրը, թե ֆինանսների նախարար Սպարտակ Թևոսյանը, թե վարչապետ Արայիկ Հարությունյանը խոսեցին ոչ հաճելի կանխատեսումներից, նշելով, որ նոր տարում պետական միջոցները ոչ միայն չեն ավելանա, այլ հնարավոր են նաև ինչ-ինչ կրճատումներ։ Վարչապետը խոսելով խնայողությունների մասին նաև անցանկալի երևույթները մատնանշեց։ Եկեք լսենք, ինչպես միջնաժամկետի հետ կապված որոշ դրույթներ, այնպես էլ վարչապետի հորդոր դիտողությունները։ Երկու 2016-18 թվականների պետական միջնաժամկետ ծախսերի ծրագիրը արտացոլում է վերջին ժամանակների տնտեսական վայրիվերումների պատկերը։ Դրանց առաջին արձագանքը զգացինք ընթացիկ տարում։ 2016-ին այն կարտահայտվի նախ և առաջ պետական բյուջեի եկամուտներում։ Ցավոք սրտի, մենք 15 թվականի համար նախատեսել էինք դրամաշնորներ, այդ դրամաշնորներ ինչպես չեն լինի այս տարի, և այդ դրամաշնորների շուրջ երևի թե սկի խոսակցություններ չկա եկող տարվա համար, դրա համար այս տարվա 36.8 միլիարդ դրամի փոխարեն փաստորեն եկող տարին մեր սեփական եկամուտները կկազմեն 35 միլիարդ դրամ, և այսպես 17 թվականին կանխատեսվում է 38 միլիարդ դրամ, այսինքն 8.6% աճ, իսկ 18 թվականին 41 միլիարդ դրամ, 7.9% աճ։ Բայց հարկային եկամուտներում մենք
աճ ապահովելու ենք, ունենալու ենք, կանխատեսվում է 3% աճ 16 թվականի, 15 թվականի համեմատությամբ, 17 թվականին այն կլինի 8.8%, 2018 թվականին 40 միլիարդի շեմը կհաղթահարեք 8.1%. Ծախսերը բնականաբար կախված են լինելու եկամուտներից։ Ընդհանուր արվանպետական բյուջեի ծախսերը 16 թվականին կկազմեն 88.98 միլիոն դրամ, այսինքն մոտ 88 միլիարդ դրամ։ Հաջորդ տարիներին 17-ը կլինի 89 միլիարդ դրամ, իսկ 18 թվականին 89.8%. Բյուջեի կրճատում չի լինելու Արցախում, նշեց, որ պահպանելու ենք ամեն գնով, բայց ավելացում էլ չենք նախատեսում։ Ավելացում չենք նախատեսում, որպեսզի մենք կարողանանք առաջին հերթին դիֆիցիտ չավելացնենք, ընդհանուր ֆինանսական ռեսուրսները առկա երկրում ոչ թե ուղղել ծախսերի ֆինանսավորման, բյուջետային դիֆիցիտի լրացման, այլ հակառակը ուղղել տնտեսական աճի, աշխատավարձերի, թոշակների, ինչպես նաև այն ծրագրերի, որոնք որ միանշանակ մենք պաշտպանում ենք Հայաստանի Հանրապետությունում իրականացվող այդ ծախսային ծրագրերը, համարյա թե թողում ենք նույնը։ Մենք եկող տարվա 7-րդ ամսի 1-ից նվազագույն աշխատավարձը 55,000 գործող այսօրվա դրությամբ, դա կդառնա 60,000 դրամ, ընդորում ասեմ, որ այդ գումարը կազմում է, ասենք լրացուցիչ պահանջող գումարը կազմում է 470 միլիոն դրամ։ Ստեղծված իրավիճակի պատճառները, ըստ վարչապետ Արայիկ Հարությունյանի, համաշխարային տնտեսական տեղաշարժերն են, այդ շարքում և Ռուսաստանի Դաշնությունում ստեղծված իրավիճակը և արտահանման ծավալների կրճատումը կապված ռուսական ռուբլու արժեզրկման հետ և պղնձի ու ոսկու համաշխարային գների անկումը։ Մեր բյուջետային քաղաքականությունը պայմանավորված է 3 կարևոր գործոնով. սեփական մուտքեր, այստեղ մենք նշեց Թեոսյանը, ընդհանուր առմամբ հարկային մուտքերի ավելացում ենք նախատեսում և համոզված են, որ կատարվելու է։ Մյուս գործոնը դա բեզ մետալսն է, ամենախոշոր հարկատում, որը արդեն մենք սպասում ենք 2016 թվականին արդեն լայնածավալ գործնեություն Կաշենի հանքում։ Բայց նշեցի գները, գների տատանումներից պայմանավորված արդեն կախված է լինելու այդ ընկերության ծանոթները, փոխանցումները պետական բյուջեի, հաջորդ գործոնը միջ պետական վարկն է, կարող է բյուջեի, Հայաստանի բյուջեի կրճատումներ լինի, ծախսերի կրճատում լինի, լավագույն դեպքում պարոն Թեոսյան ընդամենը պահպանվելու է միջպետական վարկը, եթե չկրճատվի, դա արդեն մեծ հաջողություն է։ Գալիք տարվա համար տնտեսական աճը կանխատեսվում է 8%-ի շրջանակում, ընդ որում դա պետք է ապահովի առանց բանկային համակարգի աջակցության, որը անցած տարիներին բավականին ակտիվ էր տնտեսության վարկավորման հարցում։ Այս ամենը բնականաբար անդրադառնալու է նաև բնակչության վրա։ Սեփական գործը ձեռնարկելիս տվյալ կանխատեսումներով առաջնորդվելը չի խանգարի նաև շարքային քաղաքացիներին։ Բանկային համակարգ Հայաստանի Հանրապետության մտադիր չի ավելացնելու կամ ակտիվացնելու իր աշխատանքը ոչ Հայաստանի Հանրապետությունում, ոչ Արցախում, այսինքն այդ հնարավորությունները չկան։ Սա նաև ես ուզում եմ, որ մեր տնտեսավորվող սուբյեկտներ, երբ առևտրի կենտրոն են բացում կամ չգիտեմ ինչ-որ ծառայության ոլորտ, միշտ հաշվի առնեմ, որ ընդհանուր ավելացումները, ծավալների ավելացումը միայն հնարավոր է լինելու սեփական մեր այդ փոքր համեստ 4-5% առևտրի ոլորտի աճի հաշվի։ Ստեղծված տնտեսական կացությունից ելնելով, սա կառավարության ղեկավարի միակ հորդորն էր բնակչությանը, մնացածը վերաբերում էր գործընկերներին։ Մենք պետք է հասկանանք մեր ծախսերի հնարավորությունները և այսօր նաև հորդորել ձեզ հերթական անգամ վերանայելու ձեր քաղաքականությունը, դժգոհությունս հայտնելու կատարվող վարվող քաղաքականության արդյունքում։ Մենք կրճատումներ կատարել ենք բարեփոխումների, կառուցվածքային փոփոխությունների արդյունքում։ Իհարկե այսօր չենք ուզում ամփոփենք, ինչ ենք շահում, որովհետև հաստիկների քանակը միայն բավարար չեն, տարբեր այլ ծախսեր և նաև քաղցարայության առումով 6 ամիս այդ աշխատավարձների պաշտպան, բայց իր ազդեցությունը տողելու է ծախսերի առումով 2016-17 հետագա բյուջետային գործընթացի վրա։ Արդեն իսկ կարծեմ, պարոն Գրիգորյան, 30 ավտոմեքենա կրճատել ենք, բայց կրճատումները շատ մեծ է լինելու առաջիկայում։ Սա բոլորին ի գիտություն և պահանջ։
Պետական միջոցների ծախսի ամենաակնհայտ օրինակներից մեկը պետական ավտոպարկի օգտագործումն է։ Հերթական անգամ մատնանշվեց խնդիրը, արդեն 30 մեքենա կրճատվել է, բայց հարցը միայն կրճատումները չեն, այլ պետական միջոցների նկատմամբ բարեխիղճ վերաբերմունքը։ Պետական պահպանման ապարատի մեքենաների շեշտակի կրճատում ենք նախատեսում։ Ոչ միայն կրճատում քանակի, այլ արդյունավետության առումով։ Կա մեքենաների քանակը շատ չի կրճատվել, որովհետև մենք ունենք նախագահի կողմից հանձնարարական ծայրամասային գյուղերի մեքենաներով ապահովելու անհրաժեշտություն։ Այստեղ կրճատելու ենք, ավելացնենք այդ շտապ օգնության, այդ անունն է շտապ օգնության մեքենաները, բնակավայրերի, որովհետև մի չինովնիկի սպասարկող մեքենայով մի գյուղի համար մենք շատ մեծ խնդիր ենք լուծում։ Պետական ավտոպարկը սառցալեռան գագաթն է ընդամենը։ Պետական միջոցների տնտեսումը, իսկ ավելի ճիշտ դրանց չվատնումը պետք է ոսկե կանոն լիներ ի սկզբանե։ Համենայն դեպս այս անգամ դա խախտելու համար պատժվողներ լինելու են։ Ոստիկանությունը, ոստիկանապետը այդպիսի հանրական ստանալով է հետևել այո պետական համակարգի մեքենաների շարժի առումով։ Սպասարկող մեքենա չպիտի լինի մեր երկրում, մեր երկրում պիտի լինի ծառայողական մեքենա։ Եթե տեղակալը տեսնեմ, նախարարի տեղակալը ծառայողական մեքենայով տնից գալիս է տուն 1-2 օր, պատժելու ենք նախարարին։ Առաջիկա տարիներին պետական պարտքի և դեֆիցիտի ավելացում գործադիրը չի նախատեսում։ Կանխատեսվում է, որ իրավիճակը շտկվելու է 2017-ից սկսած և 2018 թվականին պետական բյուջեում արդեն պրոֆիցիտ ենք ունենալու։ 18 թվականին սպասում ենք, որ մեր եկամուտները կգերազանցեն մեր ծախսերին և մենք կունենանք ավելի գումար, ավելի մուտքեր, քան նախատեսվում է ծախսային ծրագրերով, որը որ կողմի այսօր ներգրաված փոխարու միջոցների կրճատման։ Կառավարությունը պետական միջնաժամկետ ծախսերի ծրագիրն առաջկայում ուղարկելու է ազգային ժողով։ Անցած թվարկմանը մենք խոսեցինք սննդի անվտանգության խնդիրների, ինչպես նաև հանրապետությունում բռնկված սուրողիքային վարակի դիզենտերիայի մասին։ Թեման այսօր էլ մնում է բաց, նոր հիվանդներ ունենք, իսկ սննդի անվտանգությունն ամսվա ընթացքում հայտարարեց կաթնամթերքում, ճշտեմ, Արցախ կաթի կաթնամթերքում հայտնաբերված մանրեների մասին։ Խնդիրը ոնց որ արդեն կարգավորված է, բայց այնուամենայնիվ իրավիճակը բացահայտման կարիք ունի, դրա համար էլ դիմել ենք ինչպես առողջապահության նախարարություն, այնպես էլ սննդի անվտանգության պետական ծառայություն։ Սուրաղիքային վարակի տարածումը կանխելու համար, ըստ առողջապահության նախարարության պետական հիգիենիկ և հակահամաճարակային տեղշչության վետ Օֆելա Հարությունյանի մի շարք միջոցներ են ձեռնարկվում։ Իրավիճակը նախարարությունում ամենօրյա քննարկումների թեմա է։ С целью того, чтобы прервать пути передачи, проводят 7 мероприятий. Неоднократно проводилось на уровне министра здравоохранения НКР Арутюма Максимовича совещание. Были приглашены руководители наших лечпрофучреждений, которые в этой ситуации должны были каждый проводить свою работу. До сих пор подворные обходы продолжаются, выявляются больные, в очагах проводят своевременно заключительная дезинфекция. И все наши выявленные культуры от больных отправляются в Ереван на БАК подтверждение, который в Центре эпидемиологии и гигиены. Все наши культуры в Ереване подтверждаются, медицинскую помощь получать в наших учреждениях квалифицированы, все наши лечебные учреждения обеспечены необходимым количеством лечебных препаратов. Որպես կատարված աշխատանքի արդյունք առողջապահության նախարարության ներկայացուցիչը հիվանդների թվին վազումն է նշում օգոստոսից առ այսօր։ Սեպտեմբերի 28-ի դրությամբ հիվանդ կար միայն ինֆեկցիոն հիվանդանոցում 24 մարդ, որից 6-ը մեծահասակներ են, 18-ը երեխաներ։ Если сравнить с данными за август этого года, число больных, поток больных в инфекционную больницу резко сократился, напряженная ситуация прошла, эпидситуация стабилизируется. Исходя из лабораторных данных, все больные, которые поступают в инфекционное отделение, они обследуются на дизентерийную группу. Но дизентерийная группа не всех выявляется. В основном идет дизентерия зонна и есть инфекции неустановленной этиологии. Հիմա վարակի տարածման հիմնական եղանակը կոնտակտ կենցաղայինն է, ինչից այնուամենայնիվ ցաքել վարակը, սա այն հարցն է, որը հուզում է և հիվանդությամբ վարակվածներին, և նրանց, ում շրջանցել է վարակը։ Исходя из эпидрасследования, из анамнеза больных, мы приходим к выводу, вероятной причиной нашей вспышки кишечной инфекции был пищевой продукт. И тот факт, что от больных мы выделяли дизентерию зонны,
Мы с уверенностью можем сказать, что был этот пищевой фактор, тем более на двух молочных производствах и Арачнек, и Арцахкат были выявлены два носителя этой же инфекции. Носители были здоровы, у них никаких жалоб не было, но лабораторное подтверждение, как дизентерия зонная, у них выявилось. Որ երկու գործարաններում վարակակերներ կան, հայտարարվել էր նաև մեկ ամիս առաջ, բայց դա հիմք չէր հանդիսացել համապատասխան քայլերի համար, քանի որ դեռևս սեպտեմբերի սկզբին առողջապահության նախարարությունը բացառեց, որ կատնամթերքից կարող է լինել այդ վարակը, քանի որ եթե կա կասկած, այդ կասկածը պետք է լինի փորձագիտական եզրակացության և եզրակացությունը հավաստեց, որ կատնամթերքում չկա այն մանրենները, որոնք կարող էին առաջացնել դիզենտերիա։ Հակահամաճարակաբաններն այսօր էլ պնդում են, որ վարակի տարածման բուրըն շրջանում կատնամթերքը մաքուր էր։ Մենյա դաշնու պես ասնավանի, что тогда молочное не соответствовало, тогда не было. Но то, что зона характерна для пищевого фактора, вызывает пищевые токсикоинфекции, это однозначно. Это не водный путь передачи зоны. Այս պնդում նույնքան հարցերի պատասխան չէ, որքան որ նոր հարցերի հիմք։ Օրինակ, եթե երկու ընկերություններում մանրեագիր կար եւ նրանք կարող էին վարակի հավանական պատճառ հանդիսանալ, ինչու կատնամթերքում մինչ այդ եւ դրանից հետո այդպես էլ դիզենտերիայի ցուպիկը չհայտնաբերվեց։ Մինչ օգոստոսի 13-ը, որ արդեն սկսվեց վարակը, եւ մինչեւ նաեւ սեպտեմբերի 18-ը, բոլոր փորձականությունները կատնամթերքի եղել են դրական։ В тот период действительно, когда мы молочные проверяли, у нас молочное производство, продукция двух заводов соответствовала нормативам. Шеремне Чернигер. Но я вам скажу, согласно санитарным нормативам, молочная продукция ежедневно не проверяется. Проверяется сметана в 3 дня раз, мацони в 5 дней раз, согласно санитарным нормативам. Ежедневного такого контроля не бывает, чтобы быть ответственным за каждую продукцию. Այս պնդման հետ սննդամթերքի անվտանգության ծառայությունում համաձայն չեն։ Այո, կատնամթերքը ամենօրյա վերահսկողության չի ենթարկվում, բայց երրորդ աստուգումները հնարավորություն են տալիս կանխել նման վարակների բռնկում։ Այդ նույն ինքնակարգավորվող վերահսկողության արդյունքում էլ հակահամաճարակաբանության և հիգիենայի կենտրոնի լաբորատորիան, որտեղ պայմանագրային հիմունքներով փորձակնության է ենթարկվում Արցախկաթի և Արաշնեկի արտադրանքը, Արցախկաթի թթվասերի սեպտեմբերի 18-ի նմուշներում հայտնվել բերեց ոսկեգույն ստաֆիլոկոկի մանրը, ինչի հետևանքով Արցախկաթում 3 օրով արգելվեց թթվասերի արտադրությունը։ Սննդամթերքի անվտանգության ծառայությունը 3 օր հետո, հավաստիանալով, որ վտանգն այլևս վերացված է, սեպտեմբերի 24-ին արգելքը հանեց։ Մի կողմ թողնելով փորձակնության արդյունքների հավաստիության առնչվող հարցերը, նշենք, որ թե առողջապահության և թե գյուղատնտեսության նախարարությունում պնդում են, որ ոսկեգույն ստաֆիլոկոկը և աղիքային ցուպիկը, որը Արցախկաթի սեպտեմբերյան նմուշներից մեկում ըստ նույն լաբորատորիայի ևս առկա էր, սուր աղիքային վարակի պատճառ դառնալ չեն կարող։ Бактерии группы кишечной палочки и золотистый стафилококк являются санитарно-показательными микроорганизмами, которые говорят о внешнем загрязнении. Кишечная палочка, обитатель кишечника, она фекальный путь передачи через грязные руки может перейти на предметы, а стафилококк передается воздушно-капельным путем. Эти микроорганизмы могут вызвать функциональное нарушение кишечника, алиментарную диспепсию могут вызвать. Может быть, температура невысокая, рвота при стафилококковом отравлении, расстройство может быть, но расстройство может и не быть. И еще, я вам скажу, они проходят очень легко, и в течение одного дня, двух дней самоизлечение происходит. Мы не можем сказать, эти микробы могут нам дать продолжение дизентерии зоны. Нет. Айсканов, айспатмутюна, чья вартвум. Нах, ивандутюна, дарэвэс, чимарэл. Артем, бужум, стацазнери, мод, драгаркунутюна, чибасар. Այդպիսին է դիզենտերիայի բնույթը։ Գյուղատնտեսության նախարարությունում վստահեցնում են, որ կատնամթերքը անվնաս է։ Գյուղնախարը նույնիսկ այցելեց Արցախկաթ տեղում դրանում համոզվելու համար։ Բայց որ կատնամթերքի փորձակնությունների ժամկետի կրճատման խնդիր կա, մանավանդ որ յուրաքանչյուր փորձակնություն տևում է 3 օր, իսկ այդ ընթացքում նույն մթերքն արդեն սպառված է լինում սննդամթերքի անվտանգության պետական ծառայությունում, համաձայն է։ Խնդիրը, որ ընկերությունները սեփական լաբորատորիաներ չունեն, չեն հերքում, որ խնդիրը նաև այն, որ սննդի ոլորտի աշխատողները պարտադիր բուժ զննում անցնում են 6 ամիսը 1 և ոչ թե ավելի հաճախակի։ Իսկ սա նշանակում է, որ սննդի անվտանգության համակարգում եղած բացերը վերացնելու գործընթացը դեռ առջևում է։ Անցած ամսվա ընթացքում լողահանրային ծառայությունները և տնտեսական մրցակցությունը կարգավորող հանձնաժողովը ընդառաջելով Արցախ Էներգոյին բարձրացրեց էլեկտրաէներգիայի սակագինը։ Բնակչությունը սակայն շարունակելու է վճարել նույն 20
5 դրամը։ Որոշումն ընդունվել է կառավարության նիստում, որը տեղի ունեցավ 2015 թվականի սեպտեմբերի 25-ին։ Այսօրվա համար այսքանն ենք նախատեսել, հանդիպելու ենք մեկ ամիս հետո։